Իշխանությունը ինչու է թաքցրել մարդկանցից, որ բավականին լայն դիրքեր է, առաջխաղացում է ունեցել Ադրբեջանը եւ Սոթքի հանքավայրը ուղիղ նշանառության Բան չեմ Թաթոյանը այսօր հրապարակել Դե Թաթոյանը ինչ հրապարակում է, իրանից հարցրեք, ես չգիտեմ ինչ մասին ենք առած։ Դիրք առ դիրք ցույց է տվել, որ ադրբեջանցիները թաքուն առաջխաղացում են ունեցել, որ եւ դուք գաղտնի եք։ Որտեղ է այդ դիրքերը չափել եւ ոնց է կարողանում այդ ամեն ինչի մասին այդպես խոսալ։ Սա բոլորը Google Map-ի քարտեզներով ցույց տվեց, որ հուլիսի դրությամբ ուրիշ պատկեր է, օգոստոսի դրությամբ Մենք ոչ մի բան որևէ մեկից Ձեզ հարցնում որպես իշխանության ներկայացուցիչ։ Այ ես ասում եմ, ոչ մեկից ոչ մի բան մենք չենք Դուք էլ տեղյակ չեք եղել։ Մենք տեղյակ ենք ամեն ինչից, բայց Թաթոյանը հնարավոր չի իշխանությունից լավ իմանա, թե որտեղ ինչ կա, ու խնդրում եմ այդ անպատասխանատու հայտարարությունները թող թարգեն հատկապես գերիների ու սահմանի վերաբերյալ։ Ես զարմանում եմ նման մարդիկ ոնց են իրավունք ունենում իրանց իրավունք վերապահել առհասարակ սահմանից ու գերից։ Դուք տեղյակ եք Կութի բնական Ամեն ինչից տեղյակ ենք։ Վերջ։ Տեղյակ եք եղել փաստորեն, որ Կութը նշանառության տակ է ուղիղ, Սոթքի հանքը նշանառության Ուր էր Թաթոյանը, որ մենք այնտեղ էինք ապրում, այդ որ վաղվանից ա եղել ինքը հայրենիքի մասին մտածող, Գեղարքունիքի մարզի բնակիչ, Գեղարքունիքի մարզի բնակչի հոգսով ապրող։ Խնդրում եմ էլի, ասեք թող կպնի իրա գործերին, կարճ։ Բարև ձեզ։